Ամեն ինչ իր սկիզբն ունի, ավարտն ունի։ Այն Սև Ամպերի մեջ նայեք սպիտակին, ինչ հետաքրքիր է։ Հայտարար անձրևը։ Զոնցիկ չէ, չունեմ Ալեքսիա։ Եսը չունեմ, իր ապճացած կարմես բառը։ Զոնցիկ։ Հա, կարն։ Շատ մեր մի խոսքով։ Ձայն ձենը բարձրացնենք։ Առաջանանք։ Ու կնկարը։ Հանցեին նմանատիպ եղանակի համար, քանի որ ճիշտ այսօր ընդեղ շոգը մի քիչ կչացավ, բայց թե համենայն դեպս սենց նավ սառնել չի։
մտամ նաբուժի մոտ, այսնենք ինչ ասում, ինչ ենք անում, որից հետո նորից կմանրամասնեմ, մտացում եմ հարցնելու է ուր Ալեքսը, Ալեքսը ինձանից խրովելա, չեր ուզում Երևանից գար, ասմա ես Ստեփանավան չեմ գնալու, ես Ստեփանավան չեմ ապրելու, հետո կրկիր եմ շատ, ու Ալեքսին տվել եմ մամային, մամայի մոտա, ես էլ գնում եմ դամնաբուժը, տպավորությունն էլ այնպիսին ա, ոնցով եմ որ խոր աշունակն, թթու զակատելու ժամանակ մեկ էլ, այս հենց եղանակ առնում, այդ տպավորությունը այդպիսին ա, որ ստեղ խորը աշունա, ոչ թե ամռան երկրորդ ամիսը, մի խոսքով, առաջանամ տաշիր, դու էլի կասեմ, ինչ եմ անում, ոնց եմ անում, ճանապարհին գնել եմ ներք, այն մարզերի ներքը, միշտ հարցնում եք, այստեղ ճանապարհը շատ բարդն ա, այ ես ներքն եմ գնում, մի հատ արագի մեջ ներք առա, մարզերս պիտի ներքեմ, իրավետեք սենց օքսիմ, ամտամնաբուժի, հետո արդեն վարսահարդարի հետ կպայմանավորվեմ։ Մինչև կսպասենք մազերս ներքը գույնը բռնի, ուրեմ են չդիմացա, ուզում եմ վարսահարդար այդ ձերքի շնորքը ցույց տամ, ու ամեն անգամ ասում եմ բերք ու համարել էջ բացենք, մեկա չէ, մեկա չէ, նայք, ես լրիվ իրա ձերքի գործն ա, ու ինչքան սիրուն, են ոնցոր մատ կպած չլինի, ինչից ոգևորվեցի, որ նկարեմ, այստեղ ինչ-որ փառատոն ալնելու, վերջը ես էլ ես հողմա ղացնել, իրա ձերքի գործնա, բայց դեռ վերջնական շտրիխները չի տվել, այս նորա պատրաստել, հլանայք, լավաշը, հացը, ինչ հետաքրքիր ա, չէ սարքել, ընդեղ ծորենի հատիկ, ընդեղ պարկը, այս պտույտը զուտ, ինչ կա, իրա ձերքի շնորքնա, են որ ասում են բարի նախանձ, նախանձը ենա չար նախանձա, բարի նախանձ ես չեմ հավատում, այս սրանք էլա, նորից իրա ձերքի գործը, որ են ոնցոր ձերք մատ կպած չլինի, սա էլ, որ ամեն անգամ հիանում եմ, ուղակի մի այլ կարգի, հելա, զուտ իրա ձերքի շնորքնամ, մեկ էլ, ես էլ իրանց բնականատես պարզը, ու այ սրանք էլա, իրա ձերքի շնորք, ոսկ է մատեր, ու ես տեսակ մարդուն ամեն գալուց, ամեն իրար հանդիպելուց, միշտ ասում եմ բերք ու համարել էջ բացենք և այլ են և այլ են, չէ, միև նույննա համոզել իրան չի ստացվում, երևի թե չի էլ ստացվի, մի խոսքով մազերես ներկեմ, ու էլի կշարունակենք, ես է մեր սուրճի սեղանը, ես էլ նորից հասարակում վղեն, բայց ինչքան հավես, մի խոսքով, ոսկե ձերքիր, ուրեմ են մազերես ներկելուց հետո, ստեղ հարևանիս հետ նորից սուրջ ենք խմել, ստեղ սմբուկ եմ գնել, շատ համեղու հետաքրքիր աղցան եմ պատրաստելու, վստահեմ որ ձեզ էլ դուր գգա, արդեն անցել եմ բուն աշխատանքային գործիս, գնել եմ այս տեսքով, այս բորակով, ընտիր կանաչ լոբի, ժամանակին ես էլ էի
ընթանում օգտվում իմ հողամասից, բայց թե երեխու մեծանալու հետ մեկտեղ արդեն գործերս էլ մի քիչ շատացան, էլ այդքան շատ չեմ զբաղվում հողամասով, այս տարի մանավան չստացվեց, այնտեղ սենց դեռ մեր հեղաց չեղացներն ա դրած, ուրեմն ստեղ իմ պայուսակն ա, որ վստահ եմ դուրագալու ձեր շատ շատերին, ստեղ ինչ ունենք չունենք, ինչ ենք նվերը ստացել, վերջ է, ես առանձին տեսանյութով ուզում եմ նկարահանեմ, ցույց տամ ձեզ, ստեղ էլ հավիդոշ եմ դրել, որ եփվի, մարմանդ կրակով եմ դրել իհարկե, ու ճիշտ ժամանակին էլ հասա, հիմա փրփուրը հավաքելու եմ, ու արդեն հասկանամ ինչ եմ անում, կարևորը մազերս ներկեցի, վերջացրեցի, դա մի հատ մեծ մեծ գործ էր, որ ավարտին հասցրեցի, հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ, այսպես ավելի հանգիստու ճիշտ կգնի, ինձ ավելի հանգիստ կզգամ, նորմալ կզրուցեմ ձեր հետ մի քիչ, մինչև որ ատամներիս գործն էլ կավարտեմ, ուզում եմ ձեզ ցույց տամ մազերիս գույնը, շատ սիրում եմ այս գույնը, շատ տեղը տեղին էլ ինքը հարդարում ա, սարքում ա, դուրա գալիս ինձ շատ, ու ինչպես տեսնում եք, ստեղ նայեք երկարաթև, ժակետ, ցուրտ, հետ չես համեմատի Երևանի եղանակի հետ, անհամեմատելի եղանակա, անհամեմատ, ընդհանրապես համեմատել չի կարելի, հետո ուրեմն եղանակ է այնքան խոնավ ու մռայլ ա, համ ձեր հետ սրուցեմ, համ ուզում եմ ձվածեղ պատրաստեմ, եղանակն այնքան խոնավ ու մռայլ ա, որ օրը երեկոյան կողմ ա, բայց ես վառել եմ տան լույսերը, որովհետև ես չես ասի, որ ժամը 6:30-ին մոտա, այն էլ ամառվա օրով երբեք չես ասի, որ հասել ենք այդ ժամանակաշրջանը, մի խոսքով արդեն ասել եմ Ալեքսին, տարել եմ մամայի խանութ, որպիսի ինքը մամայի մոտ մնա, ես հանգիստ գնամ ատամնաբուժի մոտ, հետո զբաղվեմ իմ ուրեմն մազներ կելով, նկարահանումով, հետո ինքն էլ էր իրատակին կարոտ է, դե ես էլ երկուսը մեկ ու մարի, համ ցանկացա, որ իր ժամանակին ավանցնի, համ էլ ես կարողանամ, ասես փայլը մի բան արժե, համ էլ ես կարողանամ իմ ժամանակը արդյունավետ օգտագործեմ, ու ասեմ ձեզ բավականին շատ անելիքներ ունեմ, քանի որ ոչ մի բան այս ընթացքում չեմ հասցրել անել, անընդհատ Երևան, անընդհատ իմ գործերով ու անընդհատ ազգի մեջ, ճիշտ է, ինչքան ուզում ա
միջավայրը լավը լինի, շրջապատը լավը լինի, բայց մի էր նույն կոանդյումի կարոտը միշտ էլ կա, համենա են դեպս կոնկրետ իմ համար այդպիսին է, այդ է սահոլովակներում լսած կրնեք, որ Ալեքսն ասում է, ես չեմ գնալու Ստեփանավան, ես չեմ ուզում Ստեփանավան, դե ինչի՞ չի ուզում, որովհետև երեխեն էլ ա գիտակցում, որ ստեղ միապաղա հանգիստ կյանք ա, ոչ մի հետաքրքիր ժամանցի կենտրոն չունենք, ոչ մի լավ բան չունենք, ուղղակի ունենք մաքուրով, մաքուր բնություն, ինչը որ կոնկրետ երևանցիների համար մեծ ձեռքբերում կլինի։ Հիմա այս են դեպքն է, որ համ ուզում ես սոված չմնաս, համ ուզում ես ինչ-որ մի բան պատրաստ ես, համ էլ հասկանում եմ, որ հեռախոսս լիցքավոր է լավ է, ասեցի, համ նկար եմ, համ ձված է պատրաստ է, գիտեմ, որ Ալեքսը չի գալու մի անգամից մամայի մոտ է գնալու, ես էլ մինչև կզբաղվեմ իրերի դասավորելով, հինունոր անելով, մաքուր կեղտոտ անելով, այսօրվա օրսետը տենց կանցնի, մինչև արդեն վաղը կունենամ կոնկրետով, կոնկրետ անելի, բավական են ժամանակա Անահիտ խոհանոցի համար, ոչինչ չեմ նկարահանում, ու ես դիմակին էլ չեմ կարողանում հաշտվեմ, բայց թե այսպես ավելի ճիշտ եմ համարում, քան առանց դիմակ նկարահանում, որովհետև այն, որ արդենք ունենամ գեղեցիկ ատամնաշար, գեղեցիկ ժպիտով կսկսեմ նկարահանել իմ տեսանյութերը, ավելի վստահ կլինեմ ու ավելի հանգիստին սկզգամ, մի խոսքով շատ հանգել եք, մի քիչն է սպասենք, պատկերացրեք, որ դեռ այս պահին է մեր մոտ անձևակալիս ցուրտ, խոնավ, շատ վատ եղանակա, ոնց որ թե խոր աշուն, ու դուրը բացելու մեկ տեղ աչկովս ընտավ վինտիլյատրը, ու սկսեցի ինձ ում շպտա, ասում եմ, դե լավ, ինչ եմ անելու, ես ես վինտիլյատրը մեր քաղաքում, դա պետք չի հաստատ, ընդեղ հավի միս եմ երթոն, շատ համով աղցոն եմ պատրաստելու, Անահիտ խոհանոցում կնկարահան եմ, կտեսնեք, կպատրաստեք, ու ձեր հավանությունն էր պարտադիր կտակ, որովհետև գիտեմ հաստատ համեր ավինելու, այն էլ շատ համեր, մի խոսքով իմ սիրելի բաժանորդներ ջան,
Արդեն հասանք մեր տուն, մեր հարազատ օջախ, մեր հարազատ երկիր, կսկսեմ արդեն հանգիստու ամեն օրյա առօրյաս նկարահանել, երկու էջերում կլինեմ ակտիվ, իսկ այսօրվա տեսանյութը սահմանափակեմ այսքանով, ձեզ ասեմ, բարի գիշեր, լավ օր, ես մյուս կողմում ձվածեղս արդեն սառեց, ես էլ նստեմ, ձվածեղս ճաշակեմ, զբաղվեմ գործերով, ու սկսեմ իմ երեկոյան հանգիստ նկարահանումները, որ վաղը էջումս լինեն հետաքրքիր ու համեղ բաղադրատոմսեր, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։